Մեծ պատիլերով ձուն էր գալիս։ Կայլը ուղիղ նայում էր աչքերիս։ Սովորաբար կենթանիները, շները, կայլերը չեն կարողանում նայել մարդկանց աչքերին։ Չեն դիմում մարդու հայացքին։ Բայց ես կայլը ուղիղ աչքերիս էր նայում։ Մենք երկար նայում էինք իրար, շատ մոտ էր ու անսպասելի հայտնվեց։ Ձյունը մեծ փաթիլներով գալիս էր ու չգիտեի հիմա ձեռս գցեմ, զենքը հանեմ, խփեմ, բայց իսանա ոնց խփես։ Այդ պահին ինչ ասես, մտքովս անցավ ամբողջ կյանքս, սենց կինո կադրերի նման անցավ աչքերիս առաջ, բայց տես, որ Աստված պահեց, ու մտածում էի հետո արդեն, որ անգամ կենթանին, երբ որ զգում է, որ դիմացինը չի վախենում, վախի հոտը չի առնում, չի հարձակվում, բայց մարդը տես, որ չէ, մարդը չէ, անպաշտպան մարդկանց սպանում են, բռնաբարում են, մինչև հիմա չեն հանգստանում, գրակում են, անընդհատ գրակում են, ուզում են անընդհատ իրենց մասին հիշեցնել, ուզում են իրենց դիրքերը բարելավել, բայց քանի կա արդարություն ու արդարության պահանջ մեր ազգի արյան մեջ, մենք դիահաղթենք ու պիտի լինենք ուժեղ։ Ո՞նց ես, ուժեղ ես։ Ուժեղ եմ։ Ուժեղ, ուժեղ։ Ես շատ էր սիրում։ Ես գիտեմ։ Անընդհատ կողքդ էր, ուր գնում էր, հայտնում էր կողքդ, ինձ ու Մուրադին թողնում էր ու գալիս քեզ մոտ։ Միշտ են գիտակությամբ ապրում, որ փոքր եղբորս եմ կորս է պատերազմում։ Տիկ։ Հա։ Ես քնած ես։ Հա, ազիվ եմ աչքերս բացում։ Երեք շատ ես խմել, հա։ Երեք չեմ հիշում, ոնց ենք ծաղկա ձորից Երևան հասել։ Հա, պարզ արդեն։ Ինչ կա որ։ Դե մտածեցի հանդիպենք։ Լավ, վատ չի, արի դե։ Ուր գամ։ Տանն եմ, տղեկը գալիս են, հետո դուրս կգնք։ Լավ, գալիս եմ։ Արի, արի հինորերը հիշենք։